Ոչինչ հարգելի հետևորդներ, այսօր խոսելու ենք այն մասին, թե ինչպես կարելի է թեթև ապրել պարզապես շտկելով մտածողությունը։ Եվ ընդհանրապես հոգեթերապիան ամբողջությամբ հիմնված է այդ գաղափարի վրա, հատկապես կոգնիտիվ վարքային հոգեթերապիան։ Ուրեմն ես առանձնացրել եմ 3 մտածողության սխալ, որը գրեթե երկրորդ մարդը ունի այդ հավաքածուն այդ կոգնիտիվ աղճակատումների, կոգնիտիվ սխալների հավաքածուն, որը բարդացնում է մարդու կյանքը։ Ընդհանրապես մտածողության սխալները մեր մեջ ներդրվում են մանկական վաղ տարիքից, եւ դա ներդնում է հասկանալի է ծնողը կամ որևէ մարդ, ով որ հեղինակություն այսպես ունի մեզ համար, հա, միգուցե ավակ եղբայրը, հոր եղբայրը, մորաքույրը կամ բակից ինչ որ մեկ, այսինքն մարդ, ով որ այսպես ազդեցիկ դեր ունի երեխայի կյանքում, այդ մարդու դրած համոզմունքները մխրճվում են եւ այն իթե տանում է տվյալ անձնավորությունը ավելի հասուն կյանք։ Ամենաառաջին կոգնիտիվ սխալը, որը անհրաժեշտ է շտկել բոլորիս մոտ, դա մտքերի ընթերցումն է արգելիներս։ Այ կա համոզվածություն, որ ես գիտեմ, որ դիմացինը ինչա մտածում իմ մասին եւ ընդհանրապես, հա։ Սա շատ է դժվարացնում մարդու կյանքը, որովհետեւ մենք ասում ենք, ահա, ես գիտեմ, եթե ես չհանձնեցի աշխատանքի ժամանակին, ինքը կմտածի, ես հիմար եմ, ընդունակություններ չունեմ եւ այլն։ Եթե ես սենց արեցի, նա կմտածի նենց, եթե ես այնպես անեմ, նա կմտածի այնպես ու սա մեծ ոնց որ վախ է առաջացնում, որպիսի որոշակի քայլեր անենք, հա։ Մենք գուշակում ենք, թե մարդիկ ինչ կմտածեն մեր մասին, եթե օրինակ սենց անենք, ինչ կմտածեն մեր մասին, եթե նենց անենք։ Հիշեք, արգելներս, ոչ մեկ ոչ ձեր մասին ոչինչ չի էլ մտածում, քանի դեռ չի բարձրաձայնում։ Այ երբ որ մարդը բարձրաձայնում, այդ ժամանակ կարող եք համոզված լինել, որ հենց ինքը այդպես է մտածում։ Մինչև այդ մի փորձեք գուշակել, թե մարդիկ ինչ են մտածում, որտեղ մարդիկ կարող են մտածել մի այլ բան, ցույց տալ բոլորովին այլ բան։ Եվ ընդհանրապես մի էլ ֆիքսվեք մարդկանց մտածողության վրա, թե այսինքն մարդկանց վերաբերմունքի վրա եւ փորձել գուշակել, թե ինչ կմտածի։ Դա պարզապես դժվարացնում է ձեր ապրելը եւ թույլ չի տալիս քայլ անել առաջ։ Հիշեք, սա շատ առանցքային սխալ է, որը շատերի մոտ է առկա։ Երկրորդ կոգնիտիվ սխալը, որը էլի կարիք կա շտկելու, դա կատաստրոֆիզացիան է, որը որ գրեթե բոլորի մոտ ես հանդիպում եմ։ Կատաստրոֆիզացիան ի՞նչ է։ Դա ապագայում իրադարձությունների անպայման բացասական հանգուցալուծման մասին է, այսինքն առաջիկայում լինելու է բան, որը որ վատ է։ Մեկը վատ է ու այդ մի ելքն է, ուրիշ ելքեր ես չեմ տեսնում, հա։ Օրինակ, մարդուն օրինակ աշխատանքից հեռացրել են, վերջ, այդ իր կյանքի վերջն է։ Եթե ինքը քննությունը չստանա, վերջ, դրանից հետո էլ աշխարհ չկա, ուրեմն ինքը ամենաինչն է, ամենաինչն է, ամենահիմարն է, ամենաանընդունակն է եւ այլն։ Այսինքն մարդը տեսնում է մի հատ ելք, այդ ելքը վատագույնն է, այսպես ասած, վատագույն սցենարն է, առանց հաշվի առնելու փաստերը, որ կարող լինեն նաեւ այլ տարբերակներ։ Հիշեք մի կարևոր կարգախոս։ Եթե նույնից ձեզ կերել են, դուք միևնույնն է ամենակիչ ունեք 2 ելք։ Այսինքն, հիշեք, ցանկացած իրավիճակում կան հաստատ մեկից ավելի ելքեր, ոչ 2-ը, ոչ 3-ը, բազմաթիվ ելքեր կան։ Հիշեք այս ամենի մասին։ Մարդը, երբ որ իմ մտածում է, որ կամ մի ելք ու դա վատագույնն է, դա կապում է, կապկպում է մարդու հնարավորությունը եւ թույլ չի տալիս քայլ անել առաջ, ապրելի արժեք, փորձել, փորձարկել, որպիսի հաջողությունների հասնի բոլոր բնագավառներում, թե անձնական, թե գործնական։ Հիշեք, մինչև դուք չփորձեք, չեք իմանա ոնց է լինելու, մի կատաստրոֆիզացրեք իրավիճակը, լավ։ Եվ փորձելուց հետո, եթե չստացվի, փորձեք երկրորդ անգամ, փորձեք երրորդ անգամ, դա նորմալ է։ Եթե դուք դիտարկեք հաջողակ մարդկանց բիոգրաֆիան, դուք կնկատեք, որ իրանք հաջողության հասել են նույն բանի վրա աշխատելով մոտ 10-տասնյակ անգամներ, այսինքն 10-ը քանի անգամ չի ստացվել, օրինակ 17-րդ անգամ նոր ստացվել է։ Հա, եւ հետեւաբար չընկրկելը, չկատաստրոֆիզացնելը դա հաջողության տանող շատ կարևոր, շատ ճիշտ, շատ հեշտ ճանապարհ է, այսպես ասած։ Եվ երրորդ կոգնիտիվ սխալը, որը էլի պետք է շտկել, դրանք պետքաներն են կամ պարտավորվածության կոգնիտիվ այսպես սխալն է։ Այսինքն մարդը ունի անսասան այսպես համոզմունք, որ թե ինչպես իրեն պետք է պահեն այլ մարդիկ եւ հենց ինքը, հա, այսպես պետք է պահեն, մյուսներն էլ իրանց այսպես պետք է պահեն։
Օրինակ, եթե ես հաց եմ ուտում, անմիջապես պետք է լվանամ ամանները։ Եթե ես հաց եմ ուտում, դա պետք է լինի միայն ու միայն սեղանի շուրջ։ Եթե հյուրա գալիս, ես պարտադիր պետք է իրան ճոխ-ճոխ ճանապարհեմ այ ոնց որ հայերիս մոտը, հա։ Այսինքն այսպես պետքաներ, թե ես ինձ ոնց պետքա դրսևորեմ, մյուսը իրանց ոնց պետքա դրսևորի, սա եւս սահմանափակում է մեզ տարբեր հարթություններում գործելու, այդ թվում նաեւ փչացնում է հարաբերությունները մյուսների հետ, որովհետեւ եթե դուք մտածում եք, որ ինչ որ մեկը պետքա վարվի ինձ ոնց որ դուք եք ակնկալում, ու նա չի վարվում, տենց նա ունի իր վարվելաձևերը, այսպես ասած, ինքն էլ իր պետքաները ունի, չի համապատասխանում ձեր դա ձեզ սպասելիքներին եւ հիասթափություն եք ապրում։ Հիշեք, որ յուրաքանչյուր մարդ անհատականություն է, ինքը վարվում է այնպես, ինչպես իրեն է հարմար, եւ պարտադիր չի, որ մարդիկ անենեն ինչ որ դուք այսպես ասած սպասում եք իրենցից, եւ դուք էլ պետք է սենց պարտադիր անեմ, պետք է նենց անեմ, որ եթե սենց շարեցի, ուրեմն ես լավ մարդ չեմ, եթե այ սենց արեցի, ուրեմն ես լավ մարդ եմ, այսինքն միշտ էս լավ ու վատը մենք զուգահեռներ ենք տանում վարքի, այսպես ասած, կոնկրետ կանոնների հետ, հա, ու դա բարդացնում է մեր կյանքը, իհարկե։ Այս երեք կոգնիտիվ սխալները, եթե մենք շտկենք հարգելիներս, բավականին թեթև կլինի մեր ճանապարհը, բավականին հարթ կլինի հասնելու հաջողությունների եւ անձնական կյանքում, եւ գործնական, եւ ապրելը կդառնա առավել թեթև։ Այն մարդիկ, ովքեր ցանկանում են ինձ հետ հոգեթերապևտիկ սեանսներ հարգելիներս, կարող եք գրել ինձ հետեւյալ հեռախոսահամարին, ձայնային հաղորդագրություն թողնել WhatsApp-ին, արտերկրից, ցանկացած աշխարհի երկրից կարող եք կապ հաստատել ինձ հետ օնլայն խորհրդատվության հոգեթերապևտիկ սեանսների համար։ Այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում հոգեթերապևտի հետ աշխատանք, կարող եք ձեռք բերել իմ կազմած ինքդ քեզ հոգեթերապևտ 30-օրյա հոգեբանական օրագիրը, որը հնարավորություն կտա ձեզ ինքնուրույն աշխատել ձեր վախերի հետ, ճանաչել ինքներդ ձեզ, հասկանալ ձեր ներքին ռեսուրսները, դնել ճիշտ նպատակներ, հասնել այդ նպատակներին, ունենալ մոտիվացիա համապատասխան, այդ թվում դառնալ ստրեսակայուն, իջեցնել բագնապայնության աստիճանը։ 30 օր հետո ձեր կյանքը բացառապես կփոխվի։ Կարող եք ձեռք բերել հոգեթերապևտիկ օրագիրը իմ կայքից sonahayrapetyan.am-ից, լինքը կփակցնեմ նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում հարգելիներս։ Օրագրի համար ձեզ անհրաժեշտ է կամ վերցնել առանց ինտետեր յուրաքանչյուր օր կատարել վարժությունները, փոքրիկ-փոքրիկ հոգեբանական վարժություններ, կամ պարզապես տպել օրագիրը եւ լրացնել անմիջապես տպագրած օրագրի վրա։ Իսկ այն մարդիկ, ովքեր ցանկանում են իջեցնել քաշը, կարող են ձեռք բերել քաշի իջեցման սննդակարգերը, որոնք եւս տեղադրված են համապատասխան կայքում։ Մտեք նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնի, բաժին կլիկ արեք եւ գնացեք համապատասխան տեղ։ Այն մարդիկ, ովքեր ցանկանում են հետեւել ինձ Instagram-ում, կարող եք գնալ համապատասխան էլի կայք, եւ իհարկե բաժանորդագրվեք, լայքեք հարգելիներս, սկսվեք ինչու՞ չէ, եւ գրեք ձեր հարցերը կոմենտներում։ Բոլորին մաղթում եմ առողջություն, լավ եղեք, ցտեսություն։